Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Ուրեմն այսօր մեր հարգելի հյուրն է դոկտոր Եղիշե Միրզոյանը։ Զրուցելու ենք մի շարք ատամի հետ կապված խնդիրների մասին եւ ուժումների իհարկե։ Բարի երեկո։ Բարի երեկո, շնորհակալ եմ, ուրախ եմ գտնվել ձեր այսօրվա հաղորդմանը։ Դուք ինչպես եք։ Ես շատ լավ եմ, եւ քանի որ առաջի անգամ եք ներկա լինում մեր հաղորդմանը, ես ուզում եմ նախ խոսենք ձեր կրթության մասին։ Բարի։ Մի քիչ։ Բարի, փորձեմ։ Ավարտել եմ Կալիֆոռնիայի Լոմա Լինդա Dental School-ը, ատամնաժողական համալսարանը։ Մի խոսքով տեղացի եմ, undergraduate-ն եմ Սիսանում վերջացրել։ Ну, այդպես աշխատելով, վերջացնելով դպրոցը, բացեցինք մեր մասնավոր կլինիկան Վենայց քաղաքում։ Ու Multi Specialty Dental Group-ը կոչվում, մատակարարում ենք տարբեր ծառայություններ, ամբողջ սպեկտրումը կարելի է ասել ատամնաբուծության, pediatrics, oral surgery, implant, general dentistry, orthodontics, endodontics, general surgery, կարելի է ասել, որ full spectrum-ը ծառայությունների ատամնաբուժական մեր օֆիսում գտնեք։ Ու լավ մասնագետներ ունենք շատ փորձառու, իրանք էլ ավարտել են local California համալսարանները, դիմածնոտային խիրուրգ ունենք մեր թիմում, ունենք orthodontist ARTN Rubina-ի, այլ orthodontics, ինքը մեր հետ սերտ աշխատում է մեր բոլոր պացիենտների մատակարարմամբ։ Ունենք անձնակազմ, որոնք փորձառություն ունեն մանկական ատամնաբուժության մեջ, որը շատ կարևոր մասնիկն է մեր ստոմատոլոգիայի։ Շատ հմուտ մասնագետների օգնությամբ, մեր լավ թիմի օժանդակությամբ կարողանում ենք իրականացնել տարբեր ատամնաբուժական ծառայություններ։ Ուրեմն նշեցիք, կլինիկան գտնվում է Վաննայս քաղաքում։ Պիտի ասեմ, որ այնքան հեռու չէ, մեջտեղն է։ Գլենդելից կարող են հանգիստ գալ, կարող են Հոլիվուդ, Նորթ Հոլիվուդ եւ իհարկե Վալի քաղաք, Սան Ֆերնանդո Վալի քաղաքներից այցելել գրասենյակը։ Հեռախոսի թիվը արձանագրեք 818-927 3113 հեռախոսահամարով զանգահարեք ժամադրության համար։ Ինձ համար շատ կարևոր է, որպես դուք ատամնաբուժ եւ լավ մասնագետ, լավ ստացել եք լավ կրթություն եւ լավ փորձառություն ունեք, ձեր մոտեցումը հիվանդին, ատամնաբուժ, այսինքն եթե դիմում է ձեզ հիվանդը, ժամադրություն է վերցնում եւ այցելում, ի՞նչ է երկրորդ քայլը։ Ահա, շնորհակալ եմ։ Ինչպես նշեցիք, այո, մենք փորձում ենք մեր կլինիկայում ծառայությունները մատուցել առաջնային եւ առանցքային կարևորություն տալով հենց պացիենտ գաղափարին, անգլեն ասում են patient centered clinic, դրա բոլոր տարբեր գաղափարների մասներում, այսինքն մենք ուզում ենք նախ սարքել այնպիսի միջավայր մարդկանց համար, ոնց որ ասիք մուտքից սկսած հանգստություն է բերում երեխաների համար, ունենք PlayStation-ներ, Nintendo-ներ, կարող են զբաղվեն, ծրվեն, շատ ժամանակ երեխաները ավելի շատ սպասասրահներում են հոգնում արդեն, մինչև հասնելը կլինիկային, առանց դա ոչ ցնողները, ոչ երեխաները ուզում են լինել այդտեղ։ So, այսպես foyer-ն, aura-ն փորձել ենք սարքել ինչքան հնարավոր է welcoming, գրավիչ, քանի որ մարդն է կարևոր մեզ համար ատամնաբուժության գաղափարի մեջ, սա մի ճյուղն է առողջապահության, մենք փորձում ենք հենց այդ ձև վարվել, հեռացնելով խանգարող տարբեր-տարբեր փոքրիկ թե մեծ պատնեշներ։ Օրինակ մենք մեր website-ով կարող են մարդիկ թե հեռախոսով, թե հենց մեր website-ով, որը որ www.818.dentist appointment վերցնեն, որը որ այսպես ասած անմիջապես գրանցվում է մեր schedule-ի մեջ, live, ոչ մեկին պետք չի զանգել։ Մի բանով հեշտացրեց, մի զանգ քիչ։ Հաջորդը թղթաբանությունը կարող են լրացնել հենց մեր website-ի վրա, ֆորմերը կան էլի նույն ձևով մտնում ավեր սիստեմի մեջ, it's all secured, HIPAA certified, որից հետո արդեն գալիս են մեր մոտ digital, 95%, 95%-ը մեր գրասենյակի digital system-ի վրա աշխատում, այսինքն թղթաբանությունը մինիմալ է։ Մի անգամից digital x-ray-ներ ենք վերցնում, եթե պետք է, դա արվում է սովորական անհատական ռադիոգրաֆների
sensor of բերանի խորոչում վերցնող, ունենք CT scan machine, panoramic նկարներ կարող ենք վերցնել, ինչպես cephalogram, որը որ շատ ժամանակ օգտագործվում է surgery-ների կամ implant consultation-երի դեպքերում, թե orthodontic, այսինքն bracket-ներ դնելու process-ում. Մեր սենյակներում եղել եք, տեսել եք, շատ գեղեցիկ եք պատրաստել. Ժամանակակից։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Առաստաղի վրա ունենք մոնիտորը, TV-ն այսպես ասած։ Patient-ը գալիս է, նստում է աթոռի մեջ, թիկնում է այսպես ասած, նայում է առաստաղին։ Դա ուղեղը ցրելու համար, չէ՞, որ չմտածեք։ Անպայման, իրան ցանկացած YouTube channel-ն իթե որ փոքրիկ բան է, բայց աշխատում է։ Հանգստ այդ ընթացքում բժիշկ կգալիս է կոնսուլտացիան, այսինքն patient-ը նայում է իր ռենտգեններին հենց առաստաղի վրա առանց շարժվելու, բժիշկն intraoral exam-ը անելուց հետո քննարկում են այդ ինֆորմացիան մտցում է համակարգի մեջ, որը որ կարծում եմ առանցքային կարևոր պահ հաստեղ, որ հաճախորդը, patient-ը նոր հենց ներկայացվեց իրան, թե մյուսի կարծիքով ինչ խնդիրներ ունի, ինչ մոտեցման, ինչ ծառայություններ են հատկավոր։ Ու դա տպվում է կամ email արվում patient-ին, արդեն ունի դրա կոպիան, այսպես ասած map to հենց առաջի, ուրեմն ժամադրության ընթացքում։ Առաջի ժամադրության ընթացքում։ Այսինքն մարդը գիտի կոնկրետ ինչա սպասում, ինչա պետք անել, հարցերի դեպքում էլ միշտ պատրաստ ենք ընդունել հարցերին պատասխանել։ Այդ պահից սկսված արդեն գալիս է այն պահը, հաջորդ փուլ, այսպես ասած, թե ոնց ենք անում եւ ինչ ենք անում։ Ինչ ենք անում, ոնց որ ներկայացեցինք, գրեթե բոլոր սերվիսները մատուցում ենք հենց օֆիսում, նույնիսկ այսինքն նույն հարկի տակ։ Այո, մենք ունենք այսպես ասած specialized սենյակներ surgery համար, ունենք orthodontic bay, հենց ortho treatment անելու համար կամ fast exam, ու ունենք ընդհանուր 8 հատ operatory, quiet operatory, դռնով փակվող, you have the privacy also. Կարճ դադար, կվերադառնանք օվազից հետո, կշարունակենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ։